նորից բարև ահասիջան շատ մերսի Բարև որ մերսի որ համաձայնեցիր որ այս զրույցը ունենանք որովհետև շատ հետաքրքիր քո արած շատ հետաքրքիր հետազոտության նաև քո փորձառության թե հետազոտական մասնագիտական այդ հետազոտության հիման վրա է հիմնվելու այս մեր զրույցը ինչի համար ես շատ ուրախ եմ Մենք այսօր փորձելու ենք խոսել սեռականությունից, կանանց և տղամարդկանց սեռականությունից և ինչ-որտեղ նաև դրա վերաբերյալ բարոյականության ընկալումներից, ճիշտ եմ չէ՞, ներկայացնում և կարծում եմ ոնց որ պայմանավորվել էինք ավելի տենց ազատ զրույցի տեսքով կանենք, ինձ թվում է դա ամենա լավ տարբերակն է եւ հետագան նաեւ այս կտեղադրվի մեր Facebook-յան էջում ու հասանելի կլինի որպես դիտելու համար, որպես տեսալովակ։ Միգուցե մենք տենց ընդհանուր սկսենք այն քո մտքերից, որոնք դու ունես Հայաստանում, հա, սեռականության հետ կապված, ինչ կասես, ինչ մտքեր կան, ինչ առանձնահատկություններ կան, որոնք դու կուզեիր էլի նշել։ Դե առաջին հերթին երևի քիչ խոսենք հետազոտության կոնկրետ որոշ արդյունքներից, որոնք որ առնչվում են այս թեմային, այսինքն ինչպես է մեր մոտ տեղի ունենում այս շրջանում վերջի, ասենք, 10 տարիների հիմնականում, այդպես հիմնական փոփոխությունները ու նաև որոշ միտումներ, միգուցե, ասենք, կապված բարոյականության ընկալումների փոփոխության հետ ու ինչպես է այդ բարոյականության ընկալումը ազդում կապված սեռականության խնդրի հետ, ինչի է կարևոր, ինչի ասենք հետացան տասկում ինձ համար այդ կապը կարևորվեց, որովհետև միանգամից տեսնում ես, թե ինչպես է դա ազդում նաև ընդհանուր առմամբ լայն առումով հասարակական զարգացումների վրա ու հատկապես հանրային միջավայրերում մարդու արժևորման խնդրի վրա, իմ համար որպես և հետազոտող և որպես անհատ ամենա մեծ արժեքը դա մարդն է ու ես միշտ իմ հետացումների մեջ այդ խնդրին հատուկ ուշադրություն եմ դարձնում, որտեղ նաև պարզավոր մեր հասարակության և զարգացումը և բարեկեցությունը պայմանավորում են այն մարդիկ, ովքեր որ այսպես ասած որպես անհատականություններ կարողանում են ընդհանրապես ինքնա արտահայտված և ինքնա իրականացված զգալ։ Այսինքն մարդու կյանքի ամենակարևոր բանը դա ինքնա իրականացումն է, որովհետև այդ ստեղծագործական եղանակով ինքնաիրականացումը, որովհետև դա մարդում հնարավորություն է տալիս ունենալ երջանկության մեծ, այսպես ասած, զգացողություն, ապրումներ ու նաև ստեղծագործական այդ ինքնաարտահայտման պրոցեսը անհատի կյանքում շատ կարևոր է հասարակական տեսանկյունից, որովհետև դա հնարավորություն է ստեղծում այլ մարդկանց, այսինքն հասարակության այլ անդամներին ապրումակցել այդ մարդու հետ, այսինքն ունենալ նույն ստեղծագործական ապրումակցումը տվյալ պահին, ասենք նրա արած գործը, գործին առնչվելիս, նրա արտահայտած միտքը լսելիս, նրա ասենք ստեղծած ինչ-որ մի արժեքի, անպայման չի դա լինի, երբ որ մենք խոսում ենք ստեղծագործության, ասենք ստեղծագործականության, ասենք դա լինի, ասենք արվեստի կամ գեղարվեստի ոլորտը, որտեղ սովորաբար մարդիկ հասարակության մեջ հենց խոսում են ստեղծագործող մարդու մասին, ընդունված այդպես ստերեոտիպ կա, որ այդ մարդը անպայման մշակույթի ոլորտի գործիչ է, բայց այստեղ մենք ստեղծագործականությունը ընդհանրապես մարդու ինչ-որ եղածի հիման վրա սեփական, այսպես ասած, ձևն է, կամ եղածը նորովի վերարտադրվելն է, հա, այդ ձևը կարող է ասենք
բոշկականներ լինի ստեղծագործ, դարբիններ լինի ստեղծագործ, հյուսներ լինի ստեղծագործ, էական չէ, այսինքն մատուվ ոլորտում է, եթե նա ստեղծագործական մոտեցում է։ Եվ այդ ստեղծագործականության վերապրումը ամենամեծ հասարակական ու ամենաամուր հանրային կապերն է ձևավորում։ Դա արժեք կյանքով է ապրում։ Հա, այսինքն դու չունես, արդեն չի առաջանում քո մոտ բարոյականության խնդիր, որովհետև բարոյականությունը իրականում, ասենք, համամարտկային, այսպես ասած, բաները, դիսկուրսները բարոյականության շուրջ լայն առումով գալիս կհանգում են մի հիմնական խնդիր, բարոյականությունը դա կապվում է մարդի և մյուս հարկերի հետ, կարողանում են իրենց զգալ ապահով, որովհետև այդ ստեղծում են մարդիկ բարիքներ, ապա իրենց կարիքները վերջաստաց հենց այդ ապահով զգալու կարիքը, ապահովության կարիքը, ստատուսի կարիքը և այլ կարիքներ, մարդիկ բազմազան կարիքներ ունեն, և այդ կարիքները մարդկանց մոտ ձևավորում են, եթե չեն բավարարվում կամ առաջանում են պրոբլեմներ, այդ ուղղությամբ ձևավորում են վախեր, և այդ վախերը մարդու մոտ առաջացնում են շատ դեպքերում դեստրուկցիա, ագրեսիա, դրա համար են հասարակությունները որոնցում, որ այդ վախերը չեն արտահայտում ստեղծագործական գործունեության, այսպես ասած, միջոցով արդյունքներ ստեղծելու ճանապարհով, այդ հասարակությունները սովորաբար ունենում են նաև ներքին ագրեսիա, այդտեղ մարդիկ սկսում են ավելի դժբախտ ապրել, մարդիկ չեն իրականացում, ընդհանրապես այդ հասարակությունները իրենք իսկ արգելակում են իրենց զարգացումը և ընդհանուր առմամբ, լայն առումով, մեծ, այսպես ասած, համաշխարհի պայմանով, մասշտաբներով իրենք արդեն նաև հետաքրքիր է, որ ընկնում են կախման մեջ այլ հասարակությունների, որովհետև իրենք չեն կարողանում ձևավորել սեփական տեսլականները, չեն կարողանում աշխարհին, մարդկությանը ինչ-որ մի բան տալու ունակություն չունեն, իրենք միշտ վերցնում են, և իսկ վերցնող մարդը միշտ ընկնում է այդ կախման մեջ, այս հիերարխիայից էի կարևորում նաև բարոյականության խնդիրը, և այս տեսանկյունից, երբ որ հետազոտությունը իրականացնում է, ես նկատեցի շատ հետաքրքիր կապ հենց բարոյականության ու սեռականության այս փոխառնչությունը, ոնց ասեմ, տարօրինակը մի գուցե, այսինքն իմ համար սպասելի է դա, բայց որ կարող է այդ աշխարհ բան լինի, արմատավորված լինի ու լայն, այսպես ասած, տարածում ունենա հանրային շատ հասարակական մի շատ շերտերում, դա իհարկե բարոյականությունը կապելն է բացառապես կնոջ հետ և կնոջ սեռական կյանքի վարքագծի հետ, և չտեսնելը բարոյականության մեջ բարի գործելու, բարիք ստեղծելու այս խնդիրը։ Եվ հետաքրքիր է, որ նյութեր էին, ես դիտարկում էի հարցազրույցների, որակական հարցազրույցների նյութերը, որ իրականացվել է շատ տարբեր կրթական, ասենք, ցենզ ունեցող մարդկանց հետ, շատ տարբեր սոցիալ մասնագիտական ցենզ ունեցող, այսինքն ցենզ ասելը մենք նկատում ենք ուղղվածություն, հա, մակարդակս ասած, մենք մեր ընտանիքի մեջ նրան ցենզ ենք անվանում, բայց դա չունի այդպես ասած հիերարխիկ իմաստ էլի, այո, այո, պետք է այդ բառը, այսինքն վերև ներքևի խնդիր չի, երբ որ ցենզ ենք անվանում, այլ պարզապես բեքգրաունդի, հա, մարդու պատրաստվածության ինչ հմտություններ ինքը կրում, ինչ մշակութային ու սոցիալական կապիտալի տերը այդ մարդը։ Երբ որ նայում ենք տարբեր, այսպես ասած, բաների, խավերի, խմբերի մարդկանց կարծիքները, ապա դրանց մեջ շատ հենց տիրապետող է այն բանը, տարօրինակ պատկերացումը, որ բարոյականությունը դա
կապ չունի, դու կարող ես չար մարդ լինել, վնասարար մարդ լինել, բայց պահպանել սեռական կյանքի ընդունված տաբուները, որովհետև դրանք նորմեր են, որոնք տաբուացված նորմեր են, այսինքն արգելանքներից եկող նորմեր են, որոնք ի դեպ շատ դեպքերում շատ արխաիկ ծագում ունեն և շատ ավելի կրոնական պատկերացումների հետ են կապվում և մինչ քրիստոնեական որոշ շերտեր և քրիստոնեական որոշ, ասենք, շերտերի և այդ, բայց դրանք նաև շատ հետաքրքիր է, որ հետագայում նաև ազդեցություններ են կրել այլ կրոնական պատկերացումների ու դոգմաների, ինչպես ասենք, և Կովկասյան այդ ադաթի բաննա ինստիտուտը և մահմեդական տարբեր, ասենք, իսլամական տարբեր կրոնական դոգմաների, որոնք էլի ուղված են բարոյականությունը հանգեցնելու սեռականության և բացառապես հատկապես կնոջ սեռականության վերահսկողությանը տղամարդու կողմից, որովհետև դա ավանդական, այսպես ասենք, տղամարդակենտրոն, մասկուլինային հասարակություն են, որոնք որ ավտորիտար բնույթ ունեին, ավտորիտար իշխանության բուրգը պահելու ձևն է եղել, այսինքն բուրգի գլխում եղել են թագավորը կամ, չգիտես, սուլթանը կամ որևէ մի այդպես աստվածային ծագում իրեն վերագրող ընտանիք, որի գլուխը այդ ընտանիքի գլխավոր տղամարդն էր, հետո գալիս էր հերարխիան, որի տակ, ասենք, առաջին կարգի տարբեր կարգի իշխաններ էին, որոնք, որ ասենք, թագավորը, սուլթանը կամ շահը նստեցնում էր, դասակարգում էր Իրանից ըստ կարգի, ըստ իր ունեցած այդ ուժի, և այդ ուժի ուտենց իշնում էր հերարխիան մինչև գյուղական ամենա, այսպես ասած, վերջին ընտանիքը այդ տիպի հասարակությունները։ Այսինքն ավելի սենց աստվածայինի, կներես աստիճան կտրելու համար, ավելի աստվածայինի և արքայականի մի տեսակ միաձուլում է, որ այդ հիերարխիան հնարավորինս պահպանվի։ Հագիտեկոնց, ասենք, այդ հասարակությունը մասնագիտական եզրաբանության մեջ ընդունված է անվանել հարկադիր ենթակայական հասարակություններ, որը նշանակում է, որ այդ հասարակությունը ունի ենթակայական կառուցվածք վերևից ներքև, և այդ ենթակայությունը ձևավորվում է հարկադրանքի, այսինքն բռնության ճանապարհը։ Եվ այդ բուրգի մեջ գլխավոր դերակատարները իհարկե տղամարդիկ են, տվյալ ընտանիքների, իսկ կանայք պարզապես սոցիալական դերակատարում չունենք, ասենք, իրականացնում են ընտանիքի ներսում տղամարդկային այդ հասարակական բուրգին սպասարկողի դերակատարում, և գլխավոր իրա դերակատարություններից մեկը ինքը հանրային գործառություն է, այսինքն ինքը չի դիտվում մի մարդ, որ կարող է, ասենք, դառնալ ինժեներ, կարող է դառնալ բժիշկ, կարող է դառնալ, ասենք, չգիտեմ, բան, պատշար, չէ, ասենք, կապ չունի, ասենք, այդ մարդը ինչ մասնագիտություն է ընտրում իր համար, բայց մարդը կարա ռեալիզացվի նաև բացի վերարտադրողական իր այդ ֆունկցիայից, որը բնությունը իր մեջ դրել է, չէ, ասենք, դրանից դուրս արդեն ավելի մարդկային վերբնական, ասենք, ասած, մշակութային ֆունկցիան է, որտեղ մշակույթը ինքը հենց այդ վերկենսաբանական գործունեության ձևն է մարդու, հետո մարդ ունի կենսաբանական և վերկենսաբանական գործունեություն։ Եվ հիմա ասենք այնպեսի տպավորությունն է, որ այդ տիպի հասարակություններում մշակութային գործառույթը դրվում է բացառապես տղամարդու վրա, ու իսկ ասենք կանայք այնտեղ կենսաբանական վերարտադրության խնդիր են լուծում, ու իրանց դերակատարումը ընդհանրապես ձևակերպված է, թե իրանք ինչ արժեք ունեն, ինչի են իրանք ընդհանրապես պետք, այդ հատկադիր ենթակայական բուրգում իշխող դիտք ունեցող էլիտար, ասենց ասած, խմբերի պատկանող այդ տղամարդկանց հանդույթի կողմից, ովքեր որ կնոջը դիտարկում են որպես վերարտադրողական գործիք և տղամարդու սեռական ցանկությունները բավարարող, տղամարդուն հաճույք պատճառող մի էակ, հա, ասենք, որը որ հետաքրքիր է այստեղ, որը որ չունի սեփական հաճույքի, սեռական հաճույք ստանալու
Եվ ինչ որ զգացմունքների, չէ, առանց զգացմունքների հնարավորինս դրանք թաքցնող ինչ որ մեկը։ Այսինքն այս առումով այդ տիպի հասարակություն եւ այդ տիպի մշակույթ ուղղված է կնոջ մարդկային ցանկացած տեսակի, ասենք, ասենք դրսևորման ձգտման բացառման, որովհետեւ դա նշանակում է, որ կինը կարող է հանկարծ ինչ-որ մի բան պահի հասկանա, որ ինքը մարդ է, ինքը ունի էմոցիաներ, ինքը ունի, ասենք, ինչ-որ մի բան ստեղծելու ձգտում, ինքը կարող է հանկարծ այնպես մի բան անի, որը որ տղամարդու առածից ավելի լավն է, եւ սա շատ վտանգավոր է այդ իշխանության համար։ Այսինքն գիտեք ինչ, այստեղ ոչ միայն խնդիրը կին տղամարդ հարաբերության մեջ, այստեղ խնդիրը ընդհանրապես այդ գլոբալ ավտորիտար բուրգը պահպանելու մեջ, հա, որտեղ իշխանության հարցը էլի այստեղ։ Հա, որտեղ ոչ դա պահպանվի, կինը միշտ պետք է այտենց ընդհանրապես չեզոքացված վիճակում լինի։ Ու դրա համար ամեն մի տղամարդու պատվի կոդեքսի ձևակերպման մեջ դրված է, որ ինչքանով է ինքը կարողանում իր, ասենց ասած, ձեռի տակ գտնվող, հա, կանանց բան զսպված պահել իր իշխանության տակ։ Եվ եթե հանկարծ որևէ մի կին այդ ընդունված նորմերից հասարակության կարծիքի հարթության մեջ խախտում է անում, այդ տղամարդը պատվազդվում է, այսինքն ինքը կոչվում է իր ստատուսը այդ տղամարդկային իշխանական բուրգում, ինչ չափազանց վտանգավոր է եւ տվյալ տղամարդու համար եւ իր ընտանիքի համար, որովհետեւ ինքը այդ ձեւով կարող է կոչվել վաստակելու հնարավորությունը ընդհանրապես տվյալ քաղաքում, արեստագործական, ասենք, այդ եղբայրության մեջ կամ ասենք յուղացիական համայնքում, այսինքն սա այնպեսի մի բան է, կառուցված կետ, որտեղ որ հստակ այդ կնոջ սեռականությունը չեզոքացված է, բայց մարդկությունը բնականա, որ իր զարգացման ընթացքում միշտ գնացել է իր ստեղծագործականությունը, այսպես ասած, ազատագրելու իր ռեալիզացիան։ Մենք գիտենք, որ ասենք, օրինակ, արդեն 15-16-րդ դարերում սկսեցին այդ մեծ հեղափոխությունը, այսպես ասած, որը որ ոչ միայն արտահայտվեց տնտեսական ֆորմացիայի փոփոխությամբ, չէ, ասենք ֆեոդալիզմի կառուցումը, այլ ընդհանրապես մարդու բարոյական պատկերացումներ եւ պատահական չի, որ այդ շրջանում վերականգնվեցին էլի փիլիսոփայական, այսպես ասած, չէ, դիսկուրսները, որոնք միջև այդ պարզապես կլինի կողմից սպանվել էին, եւ այն կլոնական եղանակով կարելի է, ասենք, բան աստծո խոսքը ընդամենը հնարքել, վերատարել կամ, հա, դա աստծային է, մարդը ճշմարտություն ձևավորելու իրավունք չունի, դա աստված աստծո դեմ ոտնձգություն է, դա ենթարկվում է խարույկի վրա այրելու այդ մարդուն, հա, բայց արդեն երբ որ փիլիսոփայությունն իհայտ եկավ, շատ հետաքրքիր է, որ բանը առանցքային հարցը հենց եկավ բարոյականության հարցի քննարկումը, որտեղ որ սեռականության խնդիրը ըստ էության այդ դիսկուրսների մեջ չի համարվել բարոյականության առանցքային ցուցանիշ, ինչ որ երբ ես այդ ազդում էի, պարզվեց, որ մեր մոտ դեռևս այդ է, այսինքն եթե անկեղծ լինենք, ես չեմ ուզում վիրավորել, սա շատ կարևոր է, որ մենք ճիշտ արտահայտենք մեր ասումը իրավիճակը, ապա մեր բարոյականության անունները գտնվում են մինչ կապիտալիստական, այսպես ասած, մինչ մոդեռն շրջանում, այսինքն այդ յուղա տնտեսական ագրարային տարաշրջանի մշակութային պատկերացումներում, որը որ եղել է մինչև 14-15-րդ դարերը մարդկության, այսինքն մենք մեր հասարակության մեջ ունենք մի զգալի հատված, ովքեր որ պատկերացնում են ազգայինը այդ տիպի նորմերի հետ կապված, եւ բարոյականությունը այդ տիպի ֆիլմերի հետ կապված, բայց նաև մենք, քանի որ մեր հասարակությունը բազմաշերտ հասարակություն է, ապա մենք ունենք դիֆերենցված հասարակություն, եւ ասենք բացի այդ շերտերից, ես մի քիչ պայմանական շատ այդ իրենց այդ խավերին անվանում եմ պահպանողական, բայց դա պահպանողականություն չի, մի քիչ շատ պայմանական է, դա պահպանողականություն շատ ավելի պրոգրեսիվ երևույթ է։ Հա, հա, ես նաև հիշում եմ, թե
պահպանողականությունը։ Ես նաև հիշում եմ, թե դու ինչ առանձնացումներ ունեիր, ու այո, ես էլ կասեմ, որ կարելի է անվանել, բայց պայմանական անվանումա։ Շատ պայմանական, դա չպետք է շփոթել ընդունված միջազգային այդ տերմինի, որը ընդունված է անվանել պահպանողական, ասենք, հոսանքները քաղաքականության կամ հասարակական քաղաքական այս մտքի ասպարեզում, սա այդ պահպանողականություն շատ պայմանական ենք ասում, այսինքն սա սոցիալական նորմի, որը որ իջեցված է դոգմայի, այդ ադաթի մակարդակի, իսկ ադապտը, եթե անկես լինենք, ապա դա, եթե նույնիսկ ազգային մշակույթի տեսանկյունից ենք խոսում, ապա դա հայկական մշակույթին բնորոշ երևույթ չէ, եւ դա ավելի շատ հյուսիսկովկասյան, այսպես ասած, ցեղերի բնորոշ երևույթ է, որը որ պարզապես տարբեր տեսակի տիրապետությունների, այսպես ասենք, հա, երբ որ հայկական էթնիկ տարը գտնվել է տարբեր այլ, այսպես ասած, խմբերի, էթնիկական խմբերի ճնշման տակ, տիրապետության տակ, ինքը ստիպված է եղել ընդունել այդ նորմերը, եւ մշակույթը այնպեսի բան է, որ ինքը երբ որ մի բան փոխառնում է, հետո հարմարեցնում է իր մշակութային միջավայրին եւ դարձնում է սեփական, բայց խնդիրը այն է, որ այստեղ հարցը նույնիսկ սրա ծագում է, չի այս պայմաններում, ես ուղղակի այդպես մի փոքր բան արձագանքելով այդ ազգայինի մասին պատկերացումներին, պարզապես լինելով ինքս մասնագիտությամբ այդ ազգագրագետ եւ շատ լավ իմանալով ինչ ազգայինն է, ինչ էթնիկը, պարզապես նաեւ փորձեցի անդրադառնալ մի թեթև այդ խնդրի իրականում ազգային ինչ որ արմատներ ունենալ կամ չունենալու խնդրը։ Բայց այս պարագայում սա նույնիսկ կարևոր չի, եթե նույնիսկ դա ունենա խիստ էթնիկական արմատներ, որը գալիս է, ասենք, հայկ նահապետի շրջանից, հա, ասենք, առասպելական այդ վերնախնու շրջանից, միևնույն է, հասարակությունը ինքը զարգացման պրոցեսում ունենում է ինքնամերժման բաներ, փուլեր, այսինքն ինքը ստեղծագործորեն մերժում է իր նախկին շրջանի մշակութային շատ նորմեր, որպեսզի ձևավորի նորը եւ քայլ առաջ անի, հա, ապա այս ամենը պետք է մերժվել, որովհետեւ այսօր մարդկությունը իր զարգացման ընթացքում մարդկության զարգացումը գնում է դեպի միշտ մարդու ռացիոնալության ազատագրման, այսինքն ռացիոնալ մտածողության, իսկ ռացիոնալ մտածողությունը տանում անհատի ինքնարեալիզացման խնդրին, այսինքն անհատի երջանկությունը կառուցում է անհատի ինքնարտահայտման եւ ինքնարեալիզացման միջոցով։ Սեռականությունը, երբ որ սա տեղափոխենք սեռականության ոլորտ, ապա արդեն սա կապ չունի, թե այդ անհատը հինա թե տղամարդ, ապա սեռականությունը մարդու ինքնարտահայտման եւ ինքնարեալիզացման կարևոր ասպարեզներից մեկ։ Այլ ասել բազային հիմնարար ասպարեզներից է, որտեղ որ եթե այդտեղ տրվում են տաբուներ եւ ավքելակներ, ապա այդ մարդու մոտ առաջանում է տարբեր տեսակի, այսպես ասած, ճնշվածության վիճակներ, որոնք ձևավորում են բարդույթներ, որոնք խանգարում են նրան որպես անհատ դրսևորվելու ոչ միայն իր անձնական կյանքում, այլ նաեւ մասնագիտական եւ հասարակական կյանքի տարբեր ոլորտներում, եւ ասենք սոցիալական հոգեբանության մեջ կա այսպիսի մի մոտեցում, որ եթե մարդու մեջ ստեղծագործական, այսինքն մի բան ստեղծելու մղումը տվյալ մշակույթի կողմից կամ տվյալ ընտանիքի սոցիալական միջավայրի կողմից շատ է ճնշվում, ապա այդ մոտ ձևավորվում է ագրեսիա եւ դեստրուկտիվիզմ, այսինքն արդեն քանդելու, ջարդելու ցկտում, եւ ես ասենք շատ, եթե խոսում եմ ուսանողների հետ, բերում եմ մի օրինակ, եթե ես ինքս գիտեմ այդ ընտանիքին իմ թաղամասից, այդ ասենք ոչ այդքան հաջող մարդ է, այնպես դեսպոտ մարդ է, որ հաճախ ալկոհոլ օգտագործում, իր այդ տղաներին, տղա երեխաներին, ասենք իր դաստիարակության միջոցը ծեցն է, ու հայոյանքը ու տարբեր այդ տիպի բռի բաները, որոնք որ իդեպ ասենք այդ այդպիսի մի սոցիալական շերտ կա, որի համար դա ընդունված ձև է, եւ ինքը ուղիղ ձև չի պատկերացնում երեխային դաստիարակելը։ Եթե ես գնում էի կանգար եւ մոտեցա կանգարին մեր թաղամասի, տեսնում ինչ-որ կանգարի այդ բանը, ապակին ինչ-որ մեկը հետևից ջարդում է,
Այսինքն շատ զարմաց որ նոր էին վերանորոգել, որտեղ նախկինում այդ ջարդած են նոր բողոքել էին մարդիկ, վերանորոգել էին շատ սիրուն, այդ տաղավարը կառուցել էին կանգառի։ Ես հələ կանցայինքում տեսնեմ այս սովա դան, որ կանխեմ այդ գործում, տեսնեմ այդ բանն է, այդ մեծ թաղամասի այդ բան տղան է, ասեմ, հələ չես էս ջարդում, ասում է, ինքը չկարացավ պատասխան գտնի, բայց ես գիտեմ ինչի է այդ երեխան ջարդում, որովհետև իրեն են ջարդում այդ ընտանիքում, հասկանում ես, ինքը որպես մարդ չի կարողանում ստեղծագործություն ռեալիզացնել, որովհետև մեր ցավոք մենք պետք է նշենք, որ մեր ընտանիքներում շատ նորմեր կան, որոնք որ հենց ու մշակույթից է դա գալիս, այդ տիպի մշակույթը մենք պետք է փոխենք հնարավորինս, այսպես ասած, սահուն ու դինամիկ կարգով, պահպանելով, իհարկե հենվելով մեր իսկ ինքնության եւ մեր իսկ մշակութային, այսպես ասած, կապիտալի վրա, նաեւ փոխարելով այլ հասարակությունից, իհարկե սա ուրիշ խնդիր է, դա առաջ կերտնանք, բայց մեր ընտանիքներում շատ կա այդ դաստիարակման մոտեցումը, որը անհատի ինքնաարտահայտումը արգելափակող մոտեցում, այսինքն այդ չիտաղերիների համակարգը, եւ մենք հաճախ տեսնում ենք նաեւ մի քիչ արդեն տարիքով սերունդի, որ օրինակ բանը ջահել մարդիկ են երեխուն դուրս են հանել մանտալու, ասենք օրինակ մի քիչ երեխեն ավելի աշխուժ է, բան մեկ էլ այդ տատիկներ, պապիկներ են սովետական շրջանի այդ բան խիստ հայաց գալիս ծնողներին նկատողություն հանդիմանում են, չէ՞, որ այս կոնտեքստ հանդիմանում են, որ իրանք իրանց երեխային մի քիչ ազատ թողել, հա, այսինքն սա հենց այդ պրոբլեմներից մեկն է, որը որ ձևավորում է, ասենք, մեր մոտ բարոյականության այն ընկալումը, որը անհատի ինքնաարտահայտումը սահմանափակելու վրա է կառուցված, եւ այդ բարոյականությունը գնում է, հասնում է ու ամենախիստ ձևով արտացոլված ու արտահայտվում է հենց կնոջ սեռականության ու իր սեռական ինքնությունը ազատ կերպով ռեալիզացնելուն, որովհետեւ այդտեղ նաեւ մարդը ինչի՞ է, դա շատ կարևոր, որովհետեւ այդտեղ մարդը ինքնա արտահայտվում է ստեղծագործորեն, ստեղծագործորեն ինքնա արտահայտում է իր էմոցիաները, որովհետեւ էմոցիաները ռեալիզացնելը նույնպես ստեղծագործական process է, եւ ընդհանրապես սեռականությունը ռեալիզացնելը նույնպես անհատականության ստեղծագործականության հետ է կապված, այսինքն այս ամեն ինչը, ասենք, այստեղ շատ դատապարտելի է համարվում, որովհետեւ իրենք այդտեղ վտանգը նկատվում հենց այդ ավտորիտար գերիշխանության, որը ոչ միայն պարզ իշխանությունը, այլ նաև իր մեջ պարունակում է ճշմարտությունները, ճիշտն ու սխալը սահմանազատելու այդ մենաշնորը։ Այո, այո, այսինքն այս տիպի շատ հետաքրքիր ուղություններով գնաց հետազոտությունը, բացահայտումներով, որը որ կարծում եմ, որ մեր որպես այսպես ասած փոխակերպվող հասարակություն, որտեղ մենք փոխակերպման բուրըն, այսպես ասած, բաների մեջ ենք, process-ների մեջ ենք, որպես փոխակերպվող հասարակություն մեզ շատ մտածելու տեղի կա տալիս, եւ ինքնաճանաչողական կարևոր դերակատարում ունի, հատկապես այն մարդկանց համար, ովքեր որ ավելի բան են, ռեֆլեքսիվ են, այսինքն դատողական մտածողությամբ կարող են քննադատել սեփական մշակույթը, մշակութային նորմերը, սոցիալական նորմերը, որոնք որ կարգավորում են մեր կյանքը, եւ փորձել նաեւ այդ քննադատական ինքնաճանաչման ու ինքնաճանաչողական ակտի միջոցով գտնել նոր, այսպես ասած, զարգացման ուղենիշներ ու տեսլականներ, եւ ես ձևավորել նաեւ կարևոր դիսկուրսներ այս հարցերի վերաբերյալ, որը որ կարող է ինչ որ ձևով հակակշռի այդ ասած պայմանական ազգային պահպանողական դիսկուրսին, որը որ միակ ազգայինը համարում է մի ձև մի ապրելը, բոլոր այդ միաչափությունը, այսինքն անհատի եւ հստակ տղամարդու կողմից կնոջ, ասենք, այս ավտորիտար գերիշխանության ձևերը, ֆորմաները պահպանելը, եւ հատկապես կնոջ սեռական կյանքի հանդեպ այդ վերահսկողությունը, որը սկսում է, ասենք, ընտանիքի մակարդակից,
եղբայրներով, որով բարեկամներով, հետո բարձանում ազգային ակցական այդ ցեղի մակարդակ, հարևանական համայնքի մակարդակ, այսինքն ամենտեղ դուք տեսնում եք այդ վերահսկողությունը, թե ինչպես օրինակ երիտասարդ տղաները, երբ որ սիրանում մի քիչ խմբետ կա, որ իրանց համար նույնիսկ սիրահարվել բառը սխալա օգտագործել, որ այդ մարդիկ դատապարտում են նույնիսկ սիրահարվելը, գիտեք, այնքան ցավալի նյութեր կան ու նաև սարսափելի, ասենք ինձ հանդիպելա, մենք մեր հարցազրույցների ժամանակ մի մոր հետ հարցազրույցել, ով պատմել իր աղջկա էմոցիաների մասին, 15 տարեկան աղջիկ, ու թե ինչպես այդ աղջիկը իր սիրահարվածությունը պարզապես ոչնչացնել է իր մեջ անմարդկային ձևով, սարսափելի անմարդկային պատմություն է այդ պատմությունը, ինչա թե իրեն պահի որպես, իր անունը պահի որպես մաքուր, որովհետև դա կապվում է իր հոր պատվի հետ այդ թաղամասում, ու այդ մաքրությունը ենթադրում է ոչ միայն մինչ ամուսնական կուսության պահպանումը, ասենք, հա, այլ ընդհանրապես որևէ տղայի հետ հանդիպում չունենալու, այսինքն նույնիսկ քաղաքի խստաբարո ինչ-որ բաներ կան, հասարակական միջավայրեր, որոնք որ սպանում են պարզապես այդ մարդու էմոցիոնալ աշխարհը, եթե մայրը պատմում է այդ աղջկա ապրումների մասին, այսինքն դու հասկանում ես, որ կարող է ինչ-որ մի տարիքից հետո, ասենք, այդ աղջիկը կամ ունենա հոգեկան լուրջ պրոբլեմներ, կամ ասենք այնքան չարանա, որ իր երեխաների դաստիարակությունը միայն անեծքների միջոցով իրականացնի, որտեղ տեղից են գալիս այդ սաղ չարությունը, մայրական անեծքները, այսինքն, եւ թվում է, թե մենք ինչ-որ ունենք մի մշակույթ, որը սենց ասած մաքուր բարոյական նորմեր է պահպան, բայց մյուս կողմից այդ մաքուր բարոյական նորմերը խիստ անբարոյական նորմեր են անհատի ինքնարեալիզացման տեսանկյունից և անհատի ինքնաարտահայտման ու երջանկության հասնելու տեսանկյունից։ Այդ տեսանկյունից մի բան հիշեցի, մենք մեր հետ ազատություններից մեկը դեռահասների ծնողների հետ էր, և մենք փորձում ենք հասկանալ իրենք ոնց են պատկերացնում ու անում այդ դաստիարակում իրենց սեռական երեխաների սեռականությունը, այսպես ասած, ու ես հիշում եմ տղամարդ ծնողներից մեկը, հայրերից մեկը, ով իր աղջկա մասին էր պատմում, այդ նույն ձևով ասում էր, որ ինքը միանշանակ արգելել էր իր 13 թե 14 տարեկան աղջկան մտածել որևէ ուրիշ բանի մասին, քան սովորել նա, և այսպես հիշում եմ այդ իր ասածն եմ հիշում այդ բանի մեջ, այդ մեջբերման մեջ, որ նշել էր, որ ես արգելում եմ իրեն, որ ինքը սիրահարվի, սիրահարվել, միրահարվել չկա, սենց էս արտահայտություններ, այդ որ այդ ընդհանրապես այդ զգացմունքները, նա որ չլինի արտահայտել, ընդհանրապես փակես քեզ, հա, որպես նաև ինչ-որ տեղ այդ կին, որ փակում ես քեզ և չես խոսում տարբեր զգացմունքների մասին, ու նաև այդ որ ասում էիր, որ մշակույթը ոնց որ իր սահմանափակումները իրականում դնում է, ես համաձայն եմ հատկապես հենց այդ էմոցիաների արտահայտման տեսանկյունից, և հիմա ոնց որ ավելի, երբ որ կարծում եմ այդ անհատի ինքնազարգացման ու ինքնաճանաչման գրականություն ավելի շատ, տեսնում եմ, որ ինչքան այնտեղ հակառակը ուշադրություն դարձվում հենց այն հանգամանքին, որ դու որպես անհատ, որպես մարդ, դու պետք է գնահատես քո զգացմունքները և թույլ տաս քեզ արտահայտել այդ զգացմունքները, ինչը հենց քո զարգացմանն է ուղղված, այդ շատ ուղղակի կապը շատ ակնհայտել ինձ համար, ըստ այդ օրինակ։ Գիտեք, բանը, նայեք, որ ընդհատում եմ, ուղղակի խոսքի եկավ այդ բանը, էլի այդ գնացի հետազոտական այդ տվյալներ, շատ հետաքրքիր բան կա այնտեղ, որ ոչ միայն կանանց էմոցիաները զգացմունքային ինքնա ռեալիզացիան արգելվում այդ շրջանի ձեկող մշակութային նորմերով, հետև դրանք բան են, իրենց դարը ապրած մշակութային նորմեր են, դրանք շատ մեծ շփոթում կա ազգայինը նույնականացնել դրա հետ, որտեղ ազգայինը դա դինամիկ զարգացող մշակութային ֆենոմեն է, և եթե որևէ մի խումբ փորձում է ազգայինը կապած պահել անցյալի հետ, ապա ինքը շատ մեծ արջի ծառայություն է մատուցում սեփական մշակույթին այն իմաստով, որ ինքը սպանում է իր մշակույթի մրցունակությունը համաշխարհային մակարդակով, որտեղ այդ թվում է, թե դա կապ չունի քո մրցունակության հետ աշխարհում,
Այսինքն դա ի՞նչ խնդիր է, ասենք այնտեղ ընդամենը ի՞նչ ենք անում։ Կնոջն ենք էլի պահում սենց կապի տակ, հա, բայց ասենք այդ ձեր մտածող մարդիկ պարզապես իրենք մասնագիտական շատ գիտելիքներ չունեն կամ ասենք շատ թույլ գիտելիքներ ունեն, այսինքն եւ իրենք փորձում են չլինելով մասնագետ մասնագիտական դատողություններ անել հարցերի մասին, որոնցից իրենք այսպես ասած կիսատ-պռատ պատկերացում ունեն այդ խնդիրների մասին։ Եվ ձևավորում են ինչ-որ դիսկուրս զուտ սեփական իշխանություն, եւ վստահ են, որ այդ խմբերի մեջ ներառված տղամարդկանց մեծ մասը ունի սեփական իշխանության խնդիր։ Եվ իրենք խիստ ավտոդիտար են, որտեղ դատելով ինչ-որ մի քանի հանդային տարբեր ակցիաներին, ասենք հանդեպ ունեցած այդ հարցակողական ագրեսիվ բաները, արձագանքները այդ խմբերի, շատ ակնհայտ է հետազոտողի համար, որ այդ մարդիկ մշակույթը պատկերացնում են միայն մի ձևի ու միայն իրենց պատկերացած ձևի։ Իսկ բայց արձագանքելով ձեր խոսքին, ինչ է ես ուզում ասել, որ նյութերը ցույց են տալիս, որ մեր մոտ ընդհանրապես պահպանված է բավականին այդ ագրարային շրջանի, մինչ մոդեռն շրջանից եկող հասարակական նորմեր, որոնք որ այն շրջանի համար բնական են եղել, ինչ առնում, որովհետև այդ ժամանակ ասենք մարդկությունը ունեցել է այդ ձևը, ընդհանրապես այդ քույլին է հասել զարգացման, բայց հետո մարդկությունը քայլ առել առաջ մերժելով է, որովհետև մարդիկ միշտ մերժում են, այսօրվա մեր ասենք ինչ-որ բաներ մերժվել են ասենք 10 տարելու, 20 տարելու մնաց, հիմա այդ փոփոխություն շատ ավելի արագ է դնում։ Ոչ միայն տեխնոլոգիական, այլ նաև հասարակական կյանքի, որտեղ հասարակական կյանքը ուղղակիորեն կապված է կյանքի մնացած ոլորտների հետ, բնագիտական ոլորտի, գյուտերի, ճշգրիտ ոլորտի, տեխնոլոգիական ոլորտի, այսինքն հասարակությունը ինքը չի կարող տեխնոլոգիական թռիչք ունենալ, եթե ինքը իր ներսում չի դիֆերենսվում, չի տրողվում տարբեր, ասենք ավելի մանր, այսպես ասած, ճյուղավորումների, իրարից ավելի շատ տարբեր այսպես խմբերի, որոնք որ օրգանիզմի այսպես ասած սկզբունքով մեկը սրտի դերը կանի, մյուսը ստամոքսի դերը, կոպիտ օրինակ են բերում, մյուսը ասենք մնացած օրգանների դերը, եւ դրա համար պետքա բարդ նյարդային համակարգ, այսինքն լավ ուղեղ, այսինքն լավ կառավարում, իսկ լավ կառավարումը դա մարդկությունը առայժմ հասել է ժողովրդավարության, որտեղ ժողովրդավարություն դա հենց այդ բարդ նյարդային համակարգն է, եթե համատենք օրգանիզմի հետ։ Իսկ ասենք այն ինչի որ ձգտում են այդ մարդիկ, այդ միաչափությունը, դա այն բաներն են, միաբջիջ օրգանիզմները, որոնք չունեն օրգաններ։ Եվ տեսեք, ասենք իրանց մոտ չկա էլ այդ ռեֆլեքսիվ բանը, համակարգը, չէ՞, ասենք նյարդային համակարգը շատ թույլ է զարգացած։ Նույնիսկ հասարակություններն են, եթե հասարակությունը ինքը իր մեջ փորձում է մերժել բազմազանությունը, տարբերությունների այդ աճը, ինքը ձգտում է իրան պահել այդ միաբջիջ օրգանիզմի մակարդակում, այլ չզարգանալ եւ չբարձրացնել իր մտածելու ունակությունը, այսինքն իր կառավարման քաղաքական համակարգը։ Դրա համար պատահական չի, եթե մենք վերցնենք անկախությունից հետո ժողովրդավարական ինստիտուտները, դա հարմարեցնենք մեր այդ բաներին, խմբակային նորմերին, եւ ստացվեց նաեւ որ այդ բարդ քաղաքական ինստիտուտը դարձավ շատ բան, չաշխատող մի բան, որովհետեւ մենք այդտեղ գործում էինք ծանոթի կլանային, այդ կլաններն էին, չէ՞, փորձում իրանց արդեն եղբայրներն էին դառնում բան, պատգամավոր կամ պաշտոնյա, տղաները թաղապետներ էին արդեն, չգիտես, մեկի տղան դարձել է կադաստրի վարիչ, մյուսը, այսինքն դու տեսնում ես, թե ոնց է այդ բանը հնուց եկող բանը փտած այդ համակարգը կառավարման, արգելակում նոր բան քաղաքական ու կառավարման համակարգի ձևավորումը Հայաստանում, ինչը դեգրադացնում է Հայաստանը ու դեռ այսօր էլ շարունակում է դեգրադացնել, 2018 թվականի հեղափոխությունը հենց Էդրանով է հեղափոխություն, որ եկել է նոր սերունդ, որը ուրիշ ձև է մտածում արդեն, մեծացել է այդ ձև մտածող մարդկանց տիպը, ու իրենց այն հին բաները փորձում են տեղավորել իրենց կաղապաների մեջ, ինչը չստացվեց ու պայթեց, այդ լավ է, հա, բայց ես էլի
անտած շերվում եմ գամ այդ էմոցիաները։ Բայց իրականում կապը կարելի է գտնել, իհարկե ոչ ակնհայտ առաջին հայացքից, բայց այդ կապերը կան, թե ինչպես է կառավարվում երկիրը եւ ինչպես է աշխատում ու գործում, այսպես ասած, հասարակությունը։ Սա միանշանակ է եւ շատ ու շատ տեսաբաններ են դրան անդրադարձել։ Մենք այդ բախումը տեսնում ենք հենց այսօր, երբ որ տարբեր կոնվենցիաներ, որոնք ուղված են բռնությունների խնդրի լուծմանը հասարակության մեջ, ասենք ինչպես այս նոր կառավարությունը, որը որ հեղափոխությամբ է եկել եւ այդ ցինքը ներկայացնում է շատ դեպքերում այս նոր սերնդին, դրանց դիմադրող այդ խմբերը, որոնք ներկայացնում են հին ու կապված են տարբեր թելերով հենց հին իշխանության հետ։ Դա շատ լավ ցույց է տալիս այդ հասարակության զարգացման բանը, փոփոխությունները այս ստերեոտիպերի ու այս նորմերի, ասենք, հետ ու ինչպես են այդ նորմերը փորձում դեռ կաշկանդել հասարակության զարգացում։ Հետո այսօր մեր հասարակությունը փորձում է զարգանալ եւ ինտեգրվել զարգացող աշխարհին, եթե դու չես կարող ունենալ մնալ այսօրվա այս աշխարհում եւ պահպանել քո ինքնությունը, դու նաև քո ազգային ու մշակութային ինքնությունը, եթե դու չինտեգրվես աշխարհին։ Այսինքն դու չես կարող պերիֆերիկ ձևով ինքնությունը պահպանել, որտեղ այսօր արդեն աշխարհը այն աշխարհը չի, որ ասենք ինչ-որ կորած մի ջունգլիում մարդը պահեր ինքնությունը ու չշփվեր աշխարհի հետ։ Այսօր աշխարհը չի հանդուրժում ջունգլիներ ու անկլավներ, ինքը կամ պիտի դու ինտեգրվես, դու չես կարող պարզապես այդ պրոցեսներին դիմադրես, դու պետք է մտնես պրոցեսների տրանվանցիան մեջ ու ստեղծես այդտեղ քո գիծը, ոնց որ ասած, զարգացման, հա, ու էլի գալով են գանգստերները զգացմունքների խնդիրներ։ Ուղղակի ուզում եմ ասել, որ շատ հետաքրքիր է, որ այդ նյութերում ոչ միայն կանացի էմոցիոնալությունն է ճնշվում ու սեռականությունը, այլ նաև տղամարդկային էմոցիոնալությունն է ճնշվում, ու առաջին հայացքից թվում է, թե տղամարդկային սեռականության ռեալիզացմանը, այսպես, ազատություն է տվում, բայց դա էլի խապուսիկ բան ունի իր մեջ, այսինքն իհարկե այդ բանի ավանդույթի կողմից կամ չգիտեմ նորմի կողմից, ավանդույթ չասենք, սա ավանդույթ չի, սա նորմա ավելի շատ, նորմի կողմից տղամարդուն տրված է ավելի մեծ ազատություն, այսպես ասենք, իր սեռականությունը ռեալիզացնելու, որովհետև օրինակ չի բարոյականացում տղամարդու ազատ սեռական վարկագից, չի բարոյականացում ինչ ամուսնական սեռական ազատությունը ի տարբերություն կնոջ, հա, տղաների, դա արդարացում է, բայց մյուս կողմից դու տեսնում ես, թե ոնց է այդեղել սենց խիստ սահմանափակում դրած, որպեսզի դա ոչ թե լինի սենց անձի մակարդակի ազատություն, այլ տրված նորմի կողմից տրված ազատության սահմաններում ռեալիզացվող սեռականությունն է դա։ Որտեղ տղամարդուն ասում է, որ դու չպետք է էմոցիոնալ լինես, դատապարտվում է էմոցիոնալությունը, չպետք է ասենք լիարժեք արտահայտես քո էմոցիոնալությունը, ընդհանրապես հետաքրքիր է, որ տղամարդու համար պարզվում է, որ ընդհանրապես մյուս ոլորտն է, եթե կնոջը կարելի է մի քիչ գոնե ասենք ինչ-որ ճնշվածության դեպքում լացել բանման, մշակույթը տղա նորմը տղամարդուն ընդհանրապես արգելում է էմոցիոնալն, ասենք ոնց որ արտահայտվեցին մեր Շիրակի հարթավայրի, ասենք կանայք էին սիրում բանի ժամանակ ասել հարցազրույցներ, ասում էին տղամարդը պետք է մի քիչ սարթը լինի, մի քիչ է պետք է սարթը լինի, սարթը նշանակում է կոշտ, ոչ էմոցիոնալ, չպետք է այսպես ցույց տա իր էմոցիաները, իսկ այդ բանը դատապարտել տղամարդուն էմոցիոնալություն իր արտահայտելը, դա նույնպես էլի ագրարային, այդ ինչ մոդեր շրջանի սոցիալական նորմերին ու մշակույթներին բնորոշ երևույթ է, որը որ ասենք արդեն զարգացած ու զարգացող հասարակությունները վաղուց իրենց մեջ արտահանել են, իսկ մարդուն տալիս են լիարժեք ազատություն, սեփական բնությունը արտահայտելու ստեղծագործական ձևով, սոցիալական, սեփական բնույթը, բնույթը ստեղծագործողին արտահայտել, ինչը նշանակում է անընդհատ դու քեզ փորձում ես նայել ինքդ քո մեջ, հասկանալ դու ինչ անհատ ես, ինչ առանձնահատկություններ դու ունես ազատ կերպով, ոչ թե մշակույթի կամ տվյալ նորմի տված սահմանափակումները հաշվի առնելով, այլ ազատ մարդ որպես։
Եվ հետո քո ներաշխարը կարողանաս տարբեր արտահայտչաձևերով բան անես, ներկայացնես հանրությանը։ Եվ այդ ժամանակ առաջանում է նաև պոեզիան, առաջանում է երգեցողությունը, դրա համար մեկ էլ տեսնում եք, որ ասենք են ընդունված երգերից, որոնք որ բանը խիստ խմբային է, ինչը տրվածն է, ավանդույթի տրվածը, չէ, մեկ էլ տեսնում ես, որ այդ զարգացող հասարակության մեջ մեկ էլ պայթյուններ են տեղի ունենում, երաժշտական նոր ոճեր են առաջանում, չէ, որովհետև դրանք բոլորը գալիս են հենց այդ խորքից, որովհետև մենք մի քիչ, ես չեմ ուզում մենք մի քիչ սենց մեկուսացված նայենք սեռականության ու բարոյականության խմբին կյանքից, որովհետև ինքը, ես ուզում եմ պարզապես ասել, որ դա հիմնարար ազդեցություն ընդհանրապես կյանքի բոլոր ոլորտների վրա, սկսած մարդու երջանկությունից, ու մարդու երջանկությունը ինքը նույնպես այսպես խիստ անհատական երևույթ չի, ինքը խիստ սոցիալական երևույթ է, հասարակական կյանքի վրա մեծապես ազդող երևույթ է, ու հասարակական զարգացումները, այդու նաև տնտեսապես ու տեխնոլոգիական զարգացումները մեծապես պայմանավորող երևույթ է։ Ես կարծում եմ, որ ճիշտ ասելու ծիծաղալով ենք ասում, բայց կարծում եմ արդեն հասել է երրորդ տիպի հետազոտություն հեղափոխություն անելու ժամանակը, որտեղ մենք կարծես թե արեցինք քաղաքական, հա, բնույթի հետազոտությունը, հետո անցել ենք տնտեսական հետազոտություն հեղափոխությունը, հետո անցել ենք այսպես կոչված տնտեսական հեղափոխությանը, որը դեռևս բացվելու շատ տեղեր ունի իրականում, եւ ինձ թվում է արդեն ժամանակն է նաեւ սեքսուալ հեղափոխության, որը կարող է բերել նաև ընդհանուր մեր հասարակության զարգացմանը, քո ասած ստեղծագործականության եւ ընդհանրապես ինքնաարտահայտման ու ընդհանուր առմամբ երջանիկ լինելու այդ տեսանկյունից։ Ինչո՞ւ սա էլ շատ կարևոր է, որ մենք կարողանանք չվախենանք խոսելու այն ամեն ինչից, ինչ որ մեզ անհանգստացնում է կամ ինչ որ մեզ հետաքրքիր է։ Ինչ որ մարդու բնույթի մի մասն է, ու շատ հիմնարար կարևորությունն է ցող խնդիրը մարդու համար, եւ մենք պետք է իրոք կարողանանք այս ամենին մոտենալ շատ քաղաքակիրթ ձևով այն իմաստով, որ հարգելով մարդու ինքնարեալիզացումը, որովհետեւ մարդկությունը ընդհանրապես ի սկզբանե էլ միշտ մարդուց է գալիս։ Ուղղակի մարդկությունը ինքնակազմակերպվել է խմբերի միջոցով, որպեսզի կարողանա այդ մարդուն ապահովի բնության հետ պայքարում, բայց մարդը ինչքան իր ամբողջ այս պատմության ընթացքում մարդու ստեղծած մշակույթի ու բնության այս բանն է, հարաբերակցությունը, տարբեր հարաբերակցություն տարբեր ձևեր տալն է, ես չեմ սիրում դրան պայքար անվանել, որովհետև դա պայքար չի, դա պարզապես անտարբերայինների ճանապարհով է գնում, որովհետև մշակույթը իմ կարծիքով դա մարդու կողմից սեփական բնությունը, այսինքն սեփական ինստինկտները եւ մնացած բնական ֆենոմենները իմաստավորելու այս ճիգն է, ու այդ դա արդյունքներն է իմաստավորման, որովհետև օրինակ մենք ուտելու բնական ցանկությունը, երբ որ իմաստավորում ենք, առաջանում է աշխարհի ժողովրդների խոհանոցները, մեր մոտ առաջանում են տարբեր նրբերանգներ համային, նույն ձևով ասենք, եթե մենք սեռականությանը իմաստավորում ենք, առաջանում է էլի հսկայական մշակութային շերտեր, չէ՞, մարդկության ասենք բանի մեջ, այդ թվում սկսած ընտանիքը նույնպես դրա իմաստավորման արդյունք է, ամուսնական այդ ավանդույթները, բայց դրանք անդած զարգանալով փոխվում են, եւ այսօր մարդկությունը եկել է սեռականության իմաստավորման, այսինքն իմաստներ հաղորդելու սեփական սեռականությունը մի ուրիշ, ասենք, փուլի, որը բերում է, կապում է այն ամենավաղ շրջանին, որ մարդը խումբը ստեղծվել էր մարդուն ապահովելու համար, ու մարդու առաջին հերթին ապահովությունը, հետո նաև իր բարեկեցությունը ու երջանկությունը ապահովելու համար, հիմա գալիս ենք այնպիսի մի զարգացման, որտեղ մարդուն դրա մեջ հատուկ դերակատարություն է տրվում, այսինքն մեզ պետք է մի քանի հազար տարի, երբ չեմ ասում 100 000 տարիներ,
որ մենք հասնեինք անհատին այդ հատուկ դերակատարություն տալու, ասենք այս փուլին, որտեղ ոչ սեռականության ու սեռական կյանքում ինքնաարտահայտվելու այս խնդիրը անհատական արդեն բանա, ազատության խնդիր է, եւ հասարակությունը ինքը այդտեղ դրան վերաբերվում է մեծագույն հարգանքով։ Այսինքն ճանաչում է այդ բանը, այդ իրավունքը մարդու, էլի այդ շատ կարևոր բան է, որը ոչ շատ շատերի համար սարսափելի մի բան է թվում։ Ինչի ականատեսնել մենք, ինչի ականատեսնենք մենք։ Մենք տեսնում ենք սեփական իշխանության կորուստը, շատերը տեսնում են դրա մեջ ինքնության խնդիր են տեսնում։ Իհարկե կարելի է հասկանալ շատ շատ մարդկանց, բայց ասենք այստեղ գիտեք ամենաեական բանը ինչու՞ն է։ Ամենաեական այն է, որ խնդիրը նա չի, որ փոխես այն մարդու մտածողությունն ու մոտեցումը, որ չի ուզում ուրիշ ձև ապրել, դա էլ է պետք արգել, բայց խնդիրը նրանում է, որ բոլորի մեջ ձևավորել այնպիսի փոխհարաբերության իրավիճակ, որ որևէ մեկը որևէ մեկին չփորձի պարտավել այն էլ ուժով ու բռնությամբ սեփական պատկերացումները, ինչպես ապրելու, սա է շատ կարևոր։ Այսինքն այդտեղ է գալիս նաև շատ կարևոր հանդուրժողականության խնդիրը, որովհետև ամեն մեկը պետք է հանդուրժի մյուսի տարբեր լինելը, եթե մեկը կա, որ ինքը գերադասում է ավանդական ապրելակերպը, դա էլ պետք է հարգվի, բայց այդ ավանդական ապրելակերպ ունեցողն էլ պետք է հասկանա, որ ինքն էլ մյուսին պետք է հարգի։ Այո, եւ այսօր ազգայինը դա հենց այդ բազմազանության փոխադարձ հարգանքի ու հանդուրժողականության միջավայրում է հնարավոր դինամիկ կերպով զարգացնել, ուրիշ ձև չկա։ Այսինքն մենք դեմ փուլում ենք, որ պետքա դա հասկանանք, եւ դա հասկանալու համար մենք պետքա փորձենք անթափ խոսել այս խնդրի մասին, սա դարձնել քննարկման առարկա, եւ վերջին հաշվով սա դարձնել հասարակայնորեն ընկալելի մի իրավիճակ։ Շատ լավ, ինձ թվում է մենք շատ երկար կարող ենք խոսել այս թեմայի շուրջ, բայց որպեսզի շատ չձանձրացնենք նաեւ այն մարդկանց, ովքեր որ մեզ լսելու են մի քանի երկու օրից, ես առաջարկում եմ, որ ինչ-որ կերպ նաև եզրափակենք, հա, այսօրվա մեր դիմիցը։ Իհարկե կարող ենք նաև հետագայում էլ պլանավորել այս թեմայի շուրջ նորից էլ ինչ-որ զրույցներ, եթե դու կհամաձայնվես, եւ եթե ցանկություն կլինի մեր դիտորդների այս շրջանում։ Ես նորից ուզում եմ շնորհակալություն քեզ հայտնել, Աղասի ջան, շատ շատ հետաքրքիր եւ այդ աշխատանքի եւ այն գործունեության համար եւ այն մտքերի համար, որ դու արտահայտում ես։ Շատ հաճելի է նաեւ լսել, որ հենց հատկապես ակադեմիական ոլորտի ներկայացուցիչները նման կերպով են արտահայտում եւ կարողանում են այդ critical thinking-ը, այդ քննադատական մտածելակերպը ունենալ։ Դա շատ ցտում է, ամենա լավ, ամենա որակներից է, որ կարելի է ունենալ։ Եվ նորից մերսի, որ համաձայնվեցիր այս տորվա զրույցի մասնակցելու։ Ես էլ շատ շնորհակալություն մտահոգացումը ունեցավ ու առաջարկեցիր, որպեսզի անենք այս զրույցը։ Ես կարելի է, այո, կհանդիպենք նորից։ Հաջողություն։ Հաջողություն։